Էսեի գնահատման սանդղակը, եթե ճիշտ եմ հիշում, Տիկին Հայրապետյանը կհուշի, մենք մշակումներին մասնակցել էինք եւ տվել էինք ուրիշ գնահատման սանդղակ։ Հետո կզնակի կողմից այդ նախնական ձևանմուշը մի քիչ փոփոխություններով արդեն տեղայնացվել էր դպրոցներում, եւ ես կարծում եմ դպրոցները քննությունը սկսելուց հետո, այսինքն ստուգելուց առաջ պետք է միասնական հայտարարի գային միասին։ Օրինակ 1 ժամվա ընթացքում կարելի էր, կարծում եմ, միասնական դնել, քննարկել այդ ձևաչափը ու ստուգել մեկ սանդղակով։ Բացի դրանից, եթե սա իմ ուղղակի կարծիքն է, նաև ենթադրում եմ, որ այդպես է, քանի որ փորձարկումը Տավուշում է անցկացվում, ես կարծում եմ, որ Տավուշի ուսուցչական համայնքը երևի թե ավելի խորությամբ եւ ավելի ծավալուն նախապատրաստական աշխատանքներ է տանում եւ նրանց հետ երևի թե ավելի լուրջ վերապատրաստումներ են իրականացվել եւ իրականացվում, իսկ մնացած դպրոցներում մասամբ է դա իրականացվում։ Էլի վերապատրաստումներ են լինում, սեմինարներ են լինում, ծանոթացնում են էսսե ստուգելու, գրելու կանոններին, բայց ես կարծում եմ, որ Տավուշում այդ գործընթացը ավելի շուտ պետք է որ սկսված լինի եւ ավելի խորությամբ։